Բարի եկեք խոսքի իրավունքն է հայկական երկրորդի եթերում զրուցել ենք Թաթուլ Մանասարյանի հետ, տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք հարցազրույցի եւ թույլ տվեք շնորհավորել ձեր այսօրվա պարգևի կապակցությամբ, որ անմիջական կապ ունի այսօրվա մեր զրույցի թեմայի հետ։ Խնդրեմ հեռուստատեսողներին եւ ինձ ասեք, ինչ պարգև եք ստացել եւ ինչի հետ կապված։ Շնորհակալ եմ շնորհավորանքի համար, շնորհակալ եմ հրավերի համար։ Այսօր պատիվ ունեցա Եվրասիական տնտեսական միության կոլեգիայի նախագահից և Հանրապետության փոխվարչապետից ստանալ բարձրագույն պարգևը Եվրասիական տնտեսական միության, որը 5 պետությունների ղեկավարների որոշումն է։ Իմ համեստ մասնագիտական աշխատանքի համար իհարկե ուրախ եմ, բայց ուրախ կլինեմ, եթե դրանք նյութականանան աշխատանքները, այն հետազոտությունները, որ արվում են իշա առաջնորդին մեր երկրի։ Ես մեկ անգամ շնորհավորում եմ եւ անցնենք հարցերին։ ԵԱՏՄ Գագաթա Ժողով, տեսեք, սրա մասին կարծիքները երկու մասի են բաժանվել։ Առաջին, որ Երևանյան հանդիպումը նշանավորվեց իր ներկայացուցչականությամբ, եւ երկրորդ խմբի կարծիքը հետեւյալն է, որ Գագաթա Ժողովի արդյունքներով հարցականների թիվը էլ ավելի մեծացավ։ Դուք ավելի որին եք հակված, կամ միգուցե երրորդ տեսակետ ունեք, կամ սա շատ պրիմիտիվ դատողություն է։ Գիտեք, այս օրերին նաև առիթ եղավ շփվելու մասնակիցներից շատերի հետ, նաև այլ երկրների լրատվամիջոցների հետ։ Հետաքրքիր է, որ ոչ միայն լրատվամիջոցներն են հարցեր տալիս եւ պատասխաններ ստանում, հետաքրքիր է իրենց էլ լսել, թե իրենք ինչ են մտածում։ Բավական խայտաբղետ կարծիքներ կան, այսպես ասեմ, եւ դա միայն մեր հանրությանը չի վերաբերվում, այն ինչ նշեցիք։ Փորձենք իրատեսորեն գնահատել ինչ էր այս Գագաթա Ժողովը։ Ես այնուամենայնիվ հակված եմ մտածելու, որ առանձնանում էր նախորդ Գագաթա Ժողովներից։ Ներկայացական էր իհարկե, որովհետեւ չեմ կարծում ամեն Գագաթա Ժողովին տեսնենք Իրանի նախագահ, Մոլդովայի ղեկավար, Սինգապուրի վարչապետ, բոլորը մեկ տեղված։ Սա իհարկե շատ պատվաբեր է Հայաստանի համար, հատկապես այն համապատկերի վրա, որ ստորագրվում են շատ կարևոր փաստաթղթեր ոչ միայն Սինգապուրի հետ ազատ առևտրի համաձայնագրի մասին է խոսքը, այլ նաև Եվրասիական տնտեսական միության հետագայի հետ կապված ճակատագիրը որոշող փաստաթղթեր, հայտարարություններ, քննարկումներ։ Ես կարծում եմ, որ ինչ որտեղ թեև 5 տարին շատ մեծ ժամանակահատված չէ, եթե համատենք այլ ռեգիոնալ խմբավորման հետ, ինչպիսին Եվրամիությունն է, այնուամենայնիվ չի կարելի չտեսնել տարբերությունները, նաև շատ կասկածների փարատման առումով հարցականներ եւս բազմաթիվ առաջացել են, ինձ մոտել են այդ հարցականները դեռ առկա, թեև կարող են փորձել բացատրել չլուծված խնդիրների պատճառը, եւ տարբեր պատճառներ կան իհարկե դրա համար։ Տեսեք, Տիգրան Սարգսյանը հարցականները ավելացան շատ։ Տիգրան Սարգսյանը կոշտ քննադատության ենթարկեց, հնչեցրեց այդ քննադատությունը ԵԱՏՄ Գագաթա Ժողովին, նշելով, որ մենք սպանում ենք այդ կառույցի տարածիկ ներուժը։ Որքանով էր ընկալելի կողմերի համար այդ քննադատությունը ըստ ձեզ, մանավանդ այն դեպքում, երբ հավաքն անցկացվում էր մեր հարկի տակ։ Ես կարծում եմ, պետք է փորձենք անանձնական դիտարկել ով է Տիգրան Սարգսյանը, թեև բնականաբար ասոցացվում է միշտ Հայաստանի հետ, Հայաստանի վարչապետն է եղել, դեսպան եւ այլն, բայց վերջո կոլեգիայի նախագահ է, եւ եթե կոլեգիայի նախագահը իր կարգավիճակով այդպիսի խիստ դիտարկումներ է անում, ինձ համար դա նորություն չէ իհարկե։ Խնդիրն այն է, որ նույնիսկ երբ ստանձնում են պարտավորություններ երկրները, որ ամենաբարձր մակարդակի վրա, ստորագրությունները պետք է հարգեն պետությունների ղեկավարների, և երբ դա իշտ մը նույնիսկ միջին օղակ չհասած, արդեն չգիտես թե ով է իրականում պատասխանատու, ժամկետները հստակ նշված են, անպայման դրանից դուրս է գալիս, այն ժամկետները, որ ինքը նշեց 2025 թվական ֆինանսական շուկաների հետ կապված
թույլ տվեք ասել, որ երևի շատ լավատեսական բան այդպես կանխատեսում արես, որտեղ ես անձամբ այդ 25 թվականին չեմ տեսնում, որ ֆինանսական շուկաները Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Հայաստանի եւ Ռուսաստանի հանկարծ միասնական դառնան։ Այնքան տարբեր են, որ նույնիսկ այսօր իրազեկված էլ չեն այդ տարբերությունների մասին անդամ երկրները։ Ցանկացած տնտեսական միություն ենթադրում է նաեւ խաղի հավասար կանոններ, հավասար մրցակցություն, ճիշտ է։ Ինչն է խանգարում, որ մեր այս ֆորմատի շրջանակներում կանոններն այդպես էլ չեն հաստատվում։ Գիտեք, միությունը չէր կայանա, եթե չլինեին որոշ բացառություններ, որոշ սահմանափակումներ եւ ժամկետներ չտրվեր անցումային շրջան, այսպես ասած, այս երկրի համար, մյուսի համար եւ այլն, բայց այդ սահմանափակումները չեն կարող անվերջ լինել եւ գնալով այդ շրջանակը պետք է սեղմել, որպեսզի ընդհանուր խաղի կանոններ լինեն եւ չարչարկված թեմաներից, օրինակ գազի միասնական շուկայի ձևավորումը, որը ոչ այնքան Ռուսաստանի Դաշնության ղեկավարության այսպես կողմից է խոչընդոտներ հարուցվում, որքան Գազպրոմի, օրինակ։ Այսինքն Գազպրոմը ունի իր շահերը, որոնք ոչ միշտ կարող են համընկնել պետության շահերի հետ։ Ավելին ասեմ, Գազպրոմը կարող ունենալ շահեր, որը Ռոսնեֆտի շահերին հակասի կամ այլ հսկայի, եւ այստեղ իհարկե կառավարությունները դերակատարություն ունեն, իհարկե պետությունների ղեկավարները, երբ ստանձնում են պարտավորություններ, պետք է նաեւ իրատես լինեն, թե ում անունից են հանդես գալիս տնտեսվարողների, որոնք եղանակ են ստեղծում այդ երկրներում, բայց ճշմարիտ է ձեր խոսքը, որ առանց միասնական խաղի կանոնների չի կարող տեղից շարժվել սալը, եւ բազմաթիվ են օրինակները, երբ ուղակի թող ներվի ինձ ասեմ, պարզ խաբերություն է տեղի ունենում անդամ երկրների կողմից, այսինքն երրորդ երկրներից ստացվող ապրանքները վերավաճառվում են պարտնյոր երկրներին, բոլորովին այլ գներով, անգամ, հայտնի է իհարկե բելոռուսական այսպես կոչված խնձորների պատմություն, բելոռուսական բանանների, Ղրղստանի այսպես կոչված թեթև արդյունաբերության, երբ այնտեղ տեղական արտադրությունը ընդհանրապես բացակայում է, նամ Չինաստանից այսպես պահեստավորվում եւ հետո վաճառվում է Ղազախներին, Ռուսաստան, բավական խճճված հարցեր կա։ Եվ այստեղ իսկապես դժվար է շատ կարճ ժամանակահատվածում այն լուծումները տալ, ինչին հասել է Եվրամիությունը։ Հավատացեք, Եվրամիությունը այսպիսի երկար ճանապարհ անցնելուց հետո 60-70 տարվա բավական ծանր ճանապարհ, այսօր խնդիրներ ունի։ Այնպես որ տարածաշրջանային ինտեգրացիա, ասված ինտեգրումը այդպիսի հեշտ գործընթաց թող չթվա, բայց մենք հակառակ կողմից փորձենք նայել, հրաժարվենք դրանից, որքանով է օգտակար, եւ արդյոք առանց դրա մենք կարող ենք ավելի մեծ առաջ ընթաց։ Լավ, լոկալ հարցերը ինչի՞ չեն լուծում։ Նախորդ իշխանությունների օրոք չէր հաջողվում լուծել Ռուսաստանի տարածքում հայվարորդների աշխատանքային իրավունքի հարցը, արտգործ փոխնախարար Շավարժ Քոչարյանն էլ խոստովանեց, որ հիմա էլ դա դեռ չի հաջողվում լուծել։ Ինչ-որ բան է սա նշանակում, ինչ-որ միտում եք տեսնում սրատակ։ Տեսեք, արտաքուստ միտում էլ կարելի է տեսնել այստեղ, բայց երբ խորանում ենք, ստացվում է, որ տարածաշրջանը ունի նաև իր տրամաբանությունը, մեզ համար անհասկանալի։ Օրինակ, շատ տարօրինակ բաներ կարող եմ ձեզ ասել, որ կարող է հայտնի չլինել։ 5 երկրներից 4-ում ռուսերենը համարվում է պետական լեզուներից մեկը, երկրորդ պետական լեզու։ Եվ զարմանում են մնացած երկրները, թե ինչու Հայաստանում ռուսերեն այդ մակարդակի չի, այդ կարգավիճակով չէ, եւ այսինքն կարող է նույնիսկ ճնշում լինել, եւ ոչ միայն ռուսական կողմից։ Այսինքն Կիրգիզները կարողա դա ասեն, կամ Ղազախները ասեն, դե դուք էլ արեք, վերջացրեք, հայեր։ Ռուսերենը ի՞նչ ա եղել, որ մեզ համար շատ ավելի զգայուն է։ Եվ միևնույն ժամանակ մենք չպետք է դադարենք հետևողական ամենօրյա աշխատանք տանել ռուսական կողմի հետ։ Աշխարը գնում է lingua franca-ն, անգլերենը հիմնականում,
իհարկե չինարեն, մակի լեզուների մասին չի խոսքը, բայց այս պարագայում, եթե մենք տարածաշրջանում հաղորդակցում ենք, եւ եթե ուզում ենք հետ չմնալ գլոբալ զարգացումներից, անգլերենը պետք է ընդունվի, եւ մեր վարորդական իրավունքների մեջ անգլերեն հայերենից բացի անգլերենը կա, եւ ռուս շինովնիկներին շատ ծանր է սա հասկացնել։ Շատերը նույնիսկ չգիտեն, որ Հայաստանը անդամակցում է Եվրասիական միության եւ պետք է ինչ-որ փաստաթղթեր տանես ապացուցելու համար դա։ Մաքսավորին եւ այլն։ Եվ առաջ է գալիս ԵԱՏՄ-ը ԵԱՏՄ-ում լինելու նպատակահարմարության հարցը։ Տեսեք, ԵԱՏՄ-ը մտնելու նպատակահարմարության մասին նախորդ իշխանությունների ժամանակ իրենք իշխանության ներկայացուցիչներն ունեին իրենց բացատրությունը, ինչի համար իրենց քննադատում էր ընդդիմությունը, որն այսօր իշխանություն է, որն է Հայաստանի ԵԱՏՄ-ում հիմա մնալու նպատակահարմարությունը։ Երևի ճիշտ մարդու հետ չեք զրուցում այս առումով, որովհետև ես շատ սուբյեկտիվ մոտեցում ունեմ, սուբյեկտիվ չակերտավոր, իրականում ցանկացած հայ, եթե մի քիչ լայնախոհ է փորձում լինել, ապա կհասկանա, որ եթե պիտի հրաժարվենք մի բանից, պիտի մի անուն դրան դնենք։ Ինչի, ի՞նչն է պատճառը։ Ավելի լավ այլ ընտրանք գոնե, թե պետք է։ Ավելի լավ այլ ընտրանք թող լինի։ Հիմա տեսեք, 91 թվականից մենք անդամակցում ենք Սևծովյան տնտեսական համագործակցության։ Ես կուզենամ այն մարդիկ, ովքեր շատ խիստ քննադատում են Եվրասիական միության, ասեն, մենք ինչ ենք անդամակցում Սևծովյանին։ Ինչ ենք անդամվճարում, ինչ ենք ոչ բարեկամ պետության հետ նույն միության մեջ երկու պետության։ Չէ, հակամարտական դրամատությունների մեջ է ամբողջ գաղտնիք։ Մի քիչ ռացիոնալ պետք է լինենք։ Գիտեք, ռացիոնալությունը իշխան պետության, այնուամենայնիվ պետք է գիտակցենք, եթե մենք 4 երկրներից 2-ը ոչ բարեկամ են, եթե ուզում ենք այն մյուս 2-ն էլ բավական լուրջ մտածելակերպի հասկացողության, քաղաքակրթության չգրված օրենքների լիքը նրբություններ ունեն, որ մենք միգուցե մի 100-ամյակ մեզ պետք է որ մարսենք, ինչ են մտածում պարսիկները, ինչ են խոսում, ինչ նկատի ունեն եւ ինչ քայլեր են դրանից մեկ մյուս հետ կապ չունի։ Ցերեկը քրիստոնյա, գիշերը մուսուլման, մյուս հարևանները, ինչ ասես ասում ենք, չէ՞, բայց մենք էլ ենք մեղավոր այս հարցում, մենք լավ չենք ճանաչում եւ նախաձեռնող չենք վրացիների հետ լուրջ կապեր հաստատելու։ Մեր նախարարը իր վիզավիին չի ճանաչում Վրաստանում, ով է այդեղ մեղավոր, ռուսը, ամերիկացին, ոչ, ինքներս։ Այսինքն այս պայմաններում մի հատ էլ ասենք, որ ոչ, ռազմավարական գործընկեր, մենք քեզ չենք սիրում, չենք ուզում բացարձակ հարաբերվել ոչ քո հետ, ոչ Բելարուսի, ոչ Ղազա։ Իսկ ի՞նչն ենք ընտրում, ում հետ ենք հարաբերվում։ Իսրայելի հետ, չգիտեմ, Ինդոնեզիայի հետ։ Պիտի այլ ընտրանք ներկայացնենք եւ ասենք, սա ավելի ձեռնտու է, շահավետ է մեր երկրի համար, քան մյուսը։ Միակ երկիրը, ուզում եմ որպես տնտեսագետ արձանագրել եւ հստակ փաստեր բերել, որը առայժմ կարող է տնտեսական ցուցանիշներով ասել, որ ինքը հստակորեն օգտվում է Եվրասիական տնտեսական միությունից, դա Հայաստանն է, Հայաստանի Հանրապետությունը, որտեղ արտահանման տեմպերը, ինչքան էլ ես դժգոհ եմ տնտեսությունից, արտահանումից, այն քայլերից, որ մեզանում չեն արվում, բայց այսօր ուզեք թե չուզեք, գինե գործներ իրենց համար լավ շուկա են գտել, երկնիշ թվով աճում է, 70-80% է տարեկան հասնում երբեմն առանձին ապրանքատեսակներին։ Ինչ անենք, ասենք փակեք այդ շուկան, մենք չենք ուզում, մենք ունենք ավելի լավ շուկա, կտանենք Թուրքիա դա վաճառելու, կամ որտեղ ենք ուզում դա սպառենք, այսինքն այն եղած աշխատատեղերը փակենք։ Մենք ամեն մի աշխատատեղի համար, տնտեսության ամեն մի նպաստող գործոնի համար պետք է շատ զգուշ լինենք։ Լավ, առանցքային երկրներ Սինգապուրի եւ Իրանի մասնակցությունը, Իսրայելի հայտը, սրանք միակ հերուն գնացող լավատեսություններ շնչող գործոններն են ԵԱՏՄ շրջանակներում, թե էլի բաներ կա, որոնց մասին դեռ չենք խոսում կամ դրանք հսկայական գործոններ են։ Ես նախ կուզեի չմոռանայինք, որ Իրանի հետ մենք ունենք համաձայնագիր, իհարկե դա ժամանակավոր 3 տարվա համաձայնագիրը, բայց նախ փորձենք դա իրացնել։ 80 միլիոն անոց ոչ միայն ազգաբնակցություն, այլ նաև սպառողական շուկա, եւ Իրանի նախագահի ներկայությունը
համաձայնեք, որ շատ կարևոր գործոն էր այս գագաթաժողովին։ Սինգապուրն էլ, Սինգապուրի հետաքրքրությունը չեմ կարող դա չասել, որ մեր Եվրասիական տնտեսական միության անդամակցության պայմանավորված ներկայություն էր այնուամենայնիվ։ Կարող են լինել այցելություններ, չմոռանանք, որ Սինգապուրի վարչապետը, նախկին վարչապետը, ներկայիս վարչապետի հայրը եղել է Հայաստանի Հանրապետությունում, բայց դրանք եղել են ավելի այսպես կամերային բնույթի հանդիպումներ և այցելությունները Սինգապուր ճանաչողական, սա բավական լուրջ ազդակ կարող է լինի, և եթե երբևէ Սինգապուրը Եվրասիական տնտեսական միությունում ինչ-ինչ ծրագրեր պիտի իրագործի, գիտելիքային տնտեսյան և այլ, ապա ենթադրում եմ, որ ամենառացիոնալ ճանապարհը և տնտեսապես շահավետ Հայաստանի միջոցով դա անելն է, միգուցե համատեղ ձեռնարկություններով, միգուցե համատեղ ծրագրերով, և այստեղ օգուտից բացի վնասներ ես գոնե չեմ տեսնում։ Շնորհակալ եմ։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքից օգտվեց Թաթուլ Մանասարյան, Այլընտրանք հետազոտական կենտրոնի ղեկավարը, տնտեսագիտության դոկտոր, պրոֆեսոր։ Հանդիպենք, ցտեսություն։ Ամեն օր, օրվա ամենակարևորից, առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։